Այս բաները գրում եմ ոչ թե ձեզ ամաչեցնելու, այլ ձեզ խրատելու համար, որպես իմ սիրելի որդիների։ Թեև կարող եք բյուրավոր դաստիարակներ ունենալ Քրիստոսով, բայց ոչ բազում հայրեր, որովհետև Քրիստոս Հիսուսով Ավետարանի միջոցով ես ծնեցի ձեզ։ Արդ աղաչում եմ ձեզ, նմանվեք ինձ։ Դրա համար էլ ձեզ մոտ ուղարկեցի Տիմոթեոսին, որ իմ սիրելի ու հավատարիմ որդին է Տիրոջով։ Նա ձեզ կհիշեցնի իմ ճանապարհները, որոնք Քրիստոս Հիսուսով են, ինչպես ուսուցանում եմ ամենուրեք բոլոր եկեղեցիներում։ Ձեզնից ոմանք գոռոզացել են կարծելով, թե ես ձեզ մոտ այլևս չեմ գալու, բայց գալու եմ շուտով, եթե Տերը կամենա։ Գալու եմ ոչ թե լսելու գոռոզացածների խոսքերը, այլ տեսնելու նրանց զորությունը, որովհետև Աստծու թագավորությունը ոչ թե խոսքերով է, այլ զորությամբ։ Արդ ինչպե՞ս եք ուզում, գավազանո՞վ գամ ձեզ մոտ, թե սիրով և հեզության, արդարության ու խոնարհության հոգով։